Վերջերս կայացավ համաշխարհային բրենդի Gucci 2020 գարունամար հավաքածուի ցուցադրությունը, որին պատմության մեջ առաջին անգամ մասնակցեց հայուհի։ Նրա արտասովոր դեմքը, ակնաաճոկեցվածքը կրկնակի շքեղ դարձրեցին Միլյանի նորաձևության ցուցադրությունը։ 23-ամյա Արմինե Հարությունյանը փայլեց համաշխարհային պոդիումին։ Բերլինում քայլելուց փողոցում հանկարծակի մի աղջիկ մոտիկացավ ինձ և խնդրեց, որ նկարի, ֆոտո անի, ու նկարելուց հետո փոխանակվեց իր հեռախոսահամարներով։ Ես արդեն Երևանում էի, նա ինձ գրեց, որ նկարները թողարկել է Gucci և Gucci-ն ուզում է տեսնել ինձ իրենց կայքին։ Չի հավատում սկզբից, փորձում էի գտնել ընդհանուր ընկերներ այդ աղջկա հետ, հայ, գտա ընդհանուր ընկեր Գոգա Այրանունը։ Նա ինձ շատ օգնեց, նա հավաստիացրեց, որ նա լավ աղջիկ է և արդեն աշխատել է Gucci-ի հետ և վստահ եմ նրան և գնամ։ Արմինեն մասնագիտությամբ թատրոնի և կինոյի նկարիչ է, գրաֆիկ դիզայներ ու մշտապես հետաքրքրում են յուրահատուկ կերպարներ, ինքն էլ այդպիսին, որը չվրիպեց մասնագետների աչքից։ Կային շատ դիմահարդարներ, վաստահարդարներ, մատնահարդարներ և բոլորը աշխատում էին, որ իրավական անեն իրենց գործը։ Իրականում իմ արտաքինի վրա այդքան բան չնարը, ուղղակի բնական տոլանդր է ու վերջ, բայց ես շատ կուզենայի, որ փոփոխեին արտաքինս, որտեղ միշտ տակրկիր եղել, թե ոնց կլինի իմ արտաքինը ուրիշտեղ, ու սպասում էի, որ կփոփոխեն, բայց չփոփոխեցին, մի քիչ սխալ էի դրա համար, որտեղ անձամբ ես չեմ կարողանում ինքս շատ մեծ փոփոխությունների գնամ, և հույս ունեի, որ նրանք կանեին դա, բայց չարեցին։ Անսահման հիացած է իտալական նորաձևության նրբություններով, պատմում է հետնաբեմյան տպավորություններից։ Ամենահետաքրքիրը բեքսթեյջն էր, շոուից հետո աստղերը եկան բեքսթեյջ և նրանցից մեկն էր Ջարդ Լետոն, և Ջարդ Լետոյի տեսա, գրկեցի և խնդրեցի, որ նկարվի իմ հետ, նա չմերժեց, նա շատ բարի էր և շատ ուրախ էր, շատ հետաքրքիր հանդրվակ էր այդ պահը։ Առաջիկա ծրագրերը դեռ հստակ չեն, սակայն մի բան է ընդգծում, համաշխարհային պոդիումը իրեն տվեց մեծ փորձ, շատ ընկերներ և, որ ամենակարևորն է, ինքնավստահություն։